Դեռ 2013 թվականի գարնանն էր հայտնի, որ հունիսի 1-ից Մյունխենի Բավարիան պաշտոնապես գլխավորելու է Պեպ Գվարդիոլան, ով Բարսելոնայի հետ վերջին 4 տարիների ընթացքում տիրացավ անհավանական քանակությամբ գավաթների։ Գուցեև հենց Պեպ Գվարդիոլան էր պատճառը, որ տարեսկզբին որոշված Ուլի Հիոնեսի անունը կրող գավաթային մրցավիճում Բավարիայի ղեկավարության ընտրությունը կանգ առավ հենց կատալոնական թիմի վրա։ Պետք է մրցեին Պեպ Գվարդիոլայի ներկայիս և նախկին թիմերը, Բավարիան ու Բարսելոնան, սակայն մինչ այդ հանդիպան մասին խոսելը անդրադառնամ այն ամենին, ինչ տեղի ունեցավ Ալյանս Արենայում այդ խաղի նախորյակին։ Հուլիսի 22-ին Բավարիայի շնորհանդեսն էր, բավականին լուրջ իրադարձություն և ոչ պակաս լուրջ միջոցառում։ Ամեն անգամ էլ չեմ ասում, որ նույնիսկ ամեն 10 տարին մեկ հնարավոր է 3 այս հեղինակավոր գավաթներին իրար կողքի չտեսնես, չնայած որ այդ հարցում բավականին հաջողակ եմ։ Բունդեսլիգայի չեմպիոնական գավաթին Բավարիան ավելացրեց Չեմպիոնների լիգայի մրցաշարում և Գերմանիայի գավաթի խաղարկություններում տոնած հաղթանակները։ Ահա և Ալյանս Արենայի լուսատախտակի վրա բոլորին հիշեցնում են, թե ինչպես Բավարիան հասավ նման հաջողության։ Հայև մոդելային աշխարհի գեղեցկուհիների ուղեկցությամբ գավաթները իրար ետևից խաղադաշտ մցվեցին, զբաղեցնելով Ալյանս Արենայում նրանցից յուրաքանչյուրի համար նախատեսված տեղերը։ Միանգամից նկատել է, որ Չեմպիոնների լիգայի գավաթը իր քաշով մյուս գավաթներից համեմատաբար ծանր է։ Թույլ սեռի ներկայացուցիչն էլ այն դժվարությամբ կարողացավ տեղ հասցնել, այն որ իրականում ծանր է, ինքս էլ կարող են փաստել։ Գավաթները իրար կողք կողքի շարվելով սկսեցին սպասել դրանց արժանի տիրակալներին։ Հայև նրանք, Բավարիայի ֆուտբոլիստերը իրար ետևից փոքրիկների ուղեկցությամբ սկսեցին տեղ զբաղեցնել չեմպիոնական բեմը հարթակի վրա։ Զարմանալի ոչինչ չկար, որ ֆուտբոլիստերի յուրաքանչյուրին տրիբունաներում նստած ֆուտբոլասերները յուրովի մոտեցում էին դրսևորում։ Համենայն դեպս Ռաֆինյային ու Թոմաս Մյուլերին ամենևին էլ նույն ձև չդիմավորեցին, և դա հասկանալի է, իսկ Բավարիայից երկրպագուների ամենաջերմ ողջուններին արժանացան Արիան Ռոբենը, Բաստիան Շվայնշտայգերը և դե իհարկե ֆրանսիացի Ֆրանկ Ռիբերին։ Բավարիայի կիսապաշտպանի համար առհասարակ Ալյանս Արենան պարզապես խելագարվում է։ Երկրպագուները բավականին լավ դիմավորեցին նաև երկու աստեղային նորեկներին՝ Մարիո Գյոցեն և Տիագու Ալկանտարային։ Ֆուտբոլիստերից վերջինն էլ խաղադաշտ մտավ նավապետը՝ թիմի ավակ Ֆիլիպ Լամը։ Տեղ զբաղեցնելով բեմահարթակում նա կարծես է ճանապարհ հարթեց թիմի նորանշանակ գլխավոր մարզիչ Պեպ Գվարդիոլայի համար։ Կատալան մասնագետը ի տարբերություն Մյունխենյան ակումբի բոլոր ֆուտբոլիստերի խաղադաշտ մտավ երկու փոքրիկների հետ, միթե Բավարիայի երկրպագուներին չողջունելու նպատակով, միաժամանակ հավատարին մնալով Հուլեսին, Բարսելոնայի երկրպագուներին։ Պաճառաբանումն ամեն դեպքում ավելին քան լուրջ էր, ձեռքերը զբաղված էին փոքրիկների թատիկներով, ինչպես ողջունեի, իսկ նա ինչպես բոլոր հայերը, ինչ անում ենք, փոքրիկների համար ենք անում։ Մյուս դրվակն էլ իմ տեսադաշից դուրս չմնաց, լավ ճանաչելով Գվարդիոլային և ներկա լինելով նրա օրոք Բարսելոնայի 3 տարբեր տարիների շնորհանդեսներին, Պեպին ես բռնացրեցի նոստալգիկ հուշերի արանքում, ինչպես էին նրան դիմավորում ու ողջունում Կամպ Նոու մարզադաշտում և ինչպես այդ ամենը տեղի ունեցավ արդեն Ալյանս Արենայում։
Այնուհետև Բավարիան այսպես ասած սկսվեց երկու մասի, եւ ֆուտբոլիստերը պարտվող շրջանի փոխարեն խաղադաշտով մեկ շրջեցին, ողջունելով Բավարիայի ֆան շոփից 2013-14 մրցաշրջանի առաջին 1000 մրցաշապիկները ձեռք բերած Մյունխենյան ակումբի բոլոր երկրպագուներին։ Թվականի հուլիսի 23 Ալյանս Արենա մարզադաշտ, որը կրկին անգամ լեփլեցուն է Մյունխենյան ակումբի նախագահ Ուլի Հյոնեսի պատվին կազմակերպած առաջին խաղարկության շրջանակներում Բավարիայի հյուրը կատալոնական Բարսելոնան էր։ Ահա եւ թիմերը խաղադաշտում են։ Միանգամից ուշադրություն է գրավում Բարսելոնայի նոր մարզաշապիկը, որի գույների հիմքում ընկած է Կատալոնիա հանրապետության դրոշի գույները։ Միանգամից ուշադրություն է գրավում նաև մի քիչ թմբլիկացած Լեո Մեսին, ով մի քանի ավել կիլոգրամ հավաքելով հեռվից ավելի շատ սկսեց հիշեցնել իր լեգենդար հայրենակից Դիեգո Արմանդո Մարադոնային։ Ահա եւ հայտնեն թիմերի կազմելու հայտացուցակները, եւ եթե Բավարիան իր ամենամարտունակ կազմով է, ապա նույնը հյուրերի համար ասել իհարկե չի կարելի։ Լեո Մեսի, Խավիեր Մաշերանո, Ալեքսիս Սանչես եւ Ադրիանո, նրանց կարելի ավելացնել նաեւ Մարկ Բարտրային, Քրիստիան Տելեոին, Խոսե Մանուել Պինտոին, Ալեքսիս Սոնգին եւ վերջ։ Էլ չեմ խոսում գլխավոր մարշի պարտականությունները կատարող Ժորդի Ռորայի մասին, Պեպ Գվարդիոլային համարժեք մրցակից, դե իհարկե սա որպես կատակ։ Ինչ վերաբերում է Բարսելոնայի 2013-14 մրցաշրջանի նորանշանակ գլխավոր մարզիչ արգենտինացի Ֆերարդո Տատա Մարտինոին, ապա նրա նշանակման մասին մենք տեղեկացանք խաղից 2 օր առաջ, երբ Բավարիա ֆան շոփում մենք մեր հերթական նկարահանումներն էինք կատարում։ Հիմա վերադառնանք Ալյանս Արենա մրցաշրջան։ Ֆուտբոլի լուրջ մասնակետ լինել պետք չէ, որպեսզի հասկանալ, որ Բավարիան այս խաղում հեշտ հաղթանակ է տոնելու։ Առավել եւս որ երկրորդ կեսում Բարսելոնան ամբողջությամբ փոխեց մեկնարկային կազմը։ Խաղադաշտում Բարսելոնան է համար 4 Իլիե, համար 6 Խորդի Կինտիլիա, համար 11 Խուան Ռոման, համար 19 Ժան Մարի Դոնգու, համար 22 Պատրիկ եւ համար 23 Սերխի Սամպեր։ Անուններ, որոնք ծանոթ են միայն ու միայն կատալոնական ակումբի ամենամոլի երկրպագուներին։ Ինչ վերաբերում է բուն հանդիպանը, ապա այն ավարտվեց Մյունխենցերի հաղթանակով 2-0 հաշվով։ Հանդիպան 15-րդ րոպեին թիմի ավակ Ֆիլիպ Լամը բացեց խաղաշիվը, իսկ խաղավարտից 3 րոպե առաջ աչքի ընկավ արդեն Մարիո Մանջուկիչը։ Զարմանալ պետք չէ, թե ինչպես էր Պեպ Գվարդիոլան խաղից հետո գրկախառնվում ամենևին էլ ոչ թե Բավարիայի, այլ Բարսելոնայի ֆուտբոլիստերի հետ։ Չմոռանանք, որ այսօրվա Բարսելոնան Պեպ Գվարդիոլայի տղերքն են։ Հաղթական խաղից հետո Ուլի Հյոնեսը անձամբ իր պատվին կոչված գավաթը հանձնեց թիմի ավակ Ֆիլիպ Լամին։ Չնայած որ սա պաշտոնական մրցաշարչ էր, այդուհանդերձ հաճելի էր նոր մրցաշրջանը սկսել չեմպիոնական խաղով եւ մարզադաշտով 1 առած հաղթական շրջայցով։ Խաղից հետո կազմակերպված մամուլի ասուլիսի ժամանակ բոլորին Պեպ Գվարդիոլան էր հետաքրքրում։ Նա խոսեց, որ իր համար առաջնային եւ երկրորդական խաղեր պարզապես գոյություն չունեն,
որ իր համար ամեն մի խաղում հաղթանակի հասնել ամենակարևոր խնդիրն է հանդիսանում, որ ուրախ էր կրկին Բարսելոնայի իր սաների հետ հանդիպելուն, իսկ մեր հարցին թե որքանով էր իր նախին թիմը փոխվել Սանդրո Ռոսելի լաբորատոր հետազոտությունների արդյունքում, Գվարդիոլան հետևյալ պատասխանը տվեց. Բարսելոնան լուրջ համակարգ է, ավելի քան մեկ դարյա պատմությամբ։ Անհատներն անզոր են որևէ բան փոխել։ Ես ժամանակին Բարսելոնային որևէ բան չեմ փոխել, պարզապես թարմություն եմ մտցրել, այնպես ինչպես ժամանակին դա արեց Յոհան Կրուիֆը։ Ռոսելն էլ իր գործի պրոֆեսիոնալն է և փորձում է թիմը վստահելի մարդկանց ձեռքերում թողնել։ Համոզված եմ, որ Խերարդո Մարտինոն հենց այդ մարզիչն է։ Համոզված եմ նաև, որ նրա օրոք թիմը կրկին գեղեցիկ ֆուտբոլ կցուցադրի, պատասխանեց Պեպ Գվարդիոլան։ Ահա և կայացավ Ուլի Հյոնես Քափի անդրանիկ խաղարկությունը, նորաստեղ զգավարտն էլ մնաց Մյունխենում, հուլիսի 23-ն էլ մեր Գերմանիայում գտնվելու 20 օրերի աշխատանքային լուրջ առաջին օրն էր, առջևում մեզ սպասում է Դորտմունդն ու Սիգնալի Իդունա Պարկ մարզադաշտը, Գերմանիայի սուպերգավաթային Բորուսիա Դորտմունդ Բավարիա Մյունխեն խաղով, առջևում մեզ սպասում է Գելզենկիրխենը, Ֆելտինս Արենան ու քայլող լեգենդ Ռաուլը և վերջապես առջևում մեզ Մյունխենյան եւս 5 օր է սպասվում Audi Cup-ի աշխերով ու ֆուտբոլային էլիտայով, իսկ վերջում որպես դեսերտ Բարսելոնա քաղաքը, կատոլնական ակումբի մարզադաշտու թանգարանը եւ դե իհարկե Իսպանիայի սուպերգավաթային խաղը եւ ամենակարևորը Camp Nou մարզադաշտում մեր մտածած, ծրագրավորած եւ ամենակարևորը իրագործած երագույնային ծրագիրը։ Հիմա ասում ենք Դանկե Մյունիխ, մենք դեռ կվերադառնանք, իսկ հիմա ուղություն ենք վերցնում դեպի Դորտմունդ։